Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, եթերում մենջ չելենջ հաղորդումն է։ Յուրաքանչյուր երկիր հպարտանում է իր գեղեցկույներով, ովքեր ունեն համաշխարային ճանաչում։ Օրինակ Ռուսաստանը հպարտանում է Իրինա Շեյկով, Բարբադոսը հպարտանում է Ռիհաննայով, Ավստրալիան հպարտանում է Նիկոլ Քիդմանով, Իսրայելը հպարտանում է Նաթալի Պորտմանով, իսկ Ամերիկան հպարտանում է բոլոր այս մարդկանցով, ում անունները ես նշեցի, որովհետև նրանք բոլորը ապրում են Միացյալ Նահանգներում։ Մեր այսօրվա հյուրը նույնպես գեղեցկուհի է և նույնպես բնակվում է Միացյալ Նահանգներում։ Խոսքը իհարկե սիրված դերասանուհի, հաղորդավարուհի, գեղեցկուհի Գայանե Ասլամազյանի մասին է։ Եվ այսօր մենք եկել ենք, որպեսզի տեսնենք, թե ինչպես է ապրում Գայանե Ասլամազյանը Միացյալ Նահանգներում։ Ասեմ ավելին, նա ապրում է ոչ թե տանը, այլ վերջին շրջանում նա ապրում է իրենց սեփական զբոսանավի վրա, որը գտնվում է հենց այստեղ։ Շատ գեղեցիկ տեսարան, եկեք տեսնենք, թե ինչ է անում նա իր զբոսանավի վրա։ Գնացինք։ Զբոսանավերի պատիեզդ, շքամուտք։ Ինչալոց ասեմ Գայանայի տղան է։ Ո՞նց ես։ Լավ, մերսի։ Մաման տուննա։ Հա, տուն։ Հա։ Որ համարի յախտաներ։ Ինչալոց ասեմ շատ հաճելի վայր, շատ հաճելի օդ, որովհետև ես օրինակ շատ եմ սիրում ջուր։ 611 ուղակի դրախ։ 611 Վայ, բարև Գայ։ Պրիվետ Գայ ջան։ Բարեկալուստ։ Շատ շնորհակալություն։ Շատ ամերիկյան տեսարան էր, գիտես։ Հա։ Շունիկը, դու, ծովը, բաց։ Ես ֆիլմեր եմ հիշում մանկությունում, որ հենց սենց էր սկսվում։ Որի շո մի հատ հարևան գալիս էր սենց նավակ մոտ ու ուտեղից կինոն վերջանում։ Այո, այստեղ կինոն տեսանք, ինչ անց։ Շատ լավնա ձեր տունիկը, Միջալուս, գայ։ Իմ ծրագրի շրջանակներում առաջին դեպքն է, որ ես այցելում եմ ոչ թե բնակարան, չգիտեմ, հաուս կամ եսի ինչ, այլ այսենց նավակային լուծում։ Շատ кайֆ։ Ապրես, այստեղ եք ապրում։ Հյուրընկալելու։ Այո, այստեղ է ներսը։ Լավ, ես առաջարկում եմ բարձրանանք վերևը տեղ ունեք, չեն նստելու, բարձրանանք այդ դեղ խոսանք, գնացինք։ Գայ ջան, մենք առաջարկում եմ ստեղ նստենք, կլինի։ Իհարկե։ Ես ոչ մի անգամ հաղորդում չեմ վարել, սենց ղեկին նստած եմ։ Բայց միշտ ղեկին ես դու։ Հա, միշտ ղեկին եմ, այո, միշտ։ Ո՞նց ես։ Շատ լավ, քեզ տեսնում է լավ։ Ես եմ քեզ տեսնում շատ ուրախանում, որովհետև ես գիտես, քեզ ինչքան շատ եմ սիրում, գիտես, միշտ միջալից։ Լավ բնակարան վերցրեցի։ Միշտ լավն էր։ Լավ բնակարան վերցրեցիք, նորմալ է, ամեն ինչ, հա, ոչ ոչ է, բայց յոլա գրմես տավի վրա։ Պատկերացրու լավ։ Չէ, ինձ գիտես, երկու սենյականոց բան բնակարան, այո։ Չէ, ոչ է յոլա գնում։ Նկատում ի՞նչ, ձուկ եք բռնում, ձուկ եք ուտում։ Բայց դուք ստեղի սևանցիներն եք, էլի հիմա այս բարագա։ Ծովագյուղցիներ։ Գայ, ես գիտեմ, որ դու հլը դեռ չես ադապտացվել Ամերիկային, որովհետև ինչքան ժամանակ աստեղ ես։ Ես այնքան շատ եմ գնում գալիս, որ դժվարանում եմ ասել, բայց մոտավորապես տարի ու կես այստեղ եմ, բայց այնքան շատ եմ Հայաստանում եղել, որ երևի թե մոտ 6 ամիս։ Այսինքն չես հասցնում կարոտ, այսինքն կարոտում ես միանգամից։ Միանգամից գնում եմ, հետ վերադառնում եմ այնտեղ ընկերներիս մոտ, հարազատներիս մոտ, որոնք ցավոք շատ սակավաթիվ են այնտեղ, որովհետև հնարավորություն եմ ունենում նաև այստեղ շատերին տեսնել։ Լոս Անջելեսում ես քեզ ասեմ, միշտ բոլորին կտեսնես, եւ երբ որ ուզես։ Ահա, դրա համար ինչ որ այդպես շատ ուժեղ կարոտ կամ բան զգացողություն ունեմ, եւ միշտ հենց որ խոսում ենք կարոտի մասին, հիշում եմ մայստրո Օրբելյանին, ով ինձ ասում էր. Գայա ջան, ես իմ տեղը գտել եմ, սա փոքրիկ Հայաստանն է, սարերը կան,
լավ, տակ հայերը կան, ինձ սիրում են ապուրաժնել, հայերը կան, ապուրաժը կա սամերի եղանակն է լավ, ինձ համար ամեն ինչ լավ, ես միշտ իրաբարակն եմ հիշում և հասկանում եմ, որ ինքը իսկապես ճիշտ էր իրավացիեր և ես այստեղ հնարավորություն չունեմ բարեբախտաբար կարոտելու այն ամենը, ինչ կարող էի կարոտել, որովհետև թե կարող եմ գնալ գալ, թե կարող եմ այստեղ վայելել իմ ընկերներին եւ հարազատներին։ Լավ, իսկ մի սենց հարց, ընդհանրապես շատ ընկերներ ունեի, գիտեմ, ու շատ ընկերներ ունես, մանավանդ մեր բնակավայրից էլ շատ ընկերներ ունես, իսկ ես եղած ժամանակ ու՞մ հետ էս հեչ կապ պահում։ Բոլորի։ Օրինակ։ Ես եմ որ զանգվում ես կամ հեչ եղել է որ իրանք զանգեն, բայց Գայջան դու հիմա Ամերիկայում ես, կարող ա մի հատ։ Այո, իդեպ, օրինակ վերջերս, այո, Արշակյան քույրիկներից մեկի հետ էի խոսում, ով ես այստեղ եմ, երկրորդ բանիկին եմ մեծացնում։ Ես այստեղ ապրում։ Դեռովս այստեղ են, դեռովս այստեղ են։ Դեռ որոշում չեն կայացրել որտեղ կլինեն վերջնականապես, գնում գալիս են, բայց երկրորդ բալիկին այստեղ են մեծացնում, շատ հաճելի զրույց էր։ Շատ, ոնց ասեմ, ես այնքան իհարկե չեմ ինտեգրվել ամերիկյան կյանքին, բայց այնքան ինտեգրված եմ ընդհանուր առմամբ, որ ես չեմ կարող ասել, որ ինչ-որ մեկի հետ չեմ խոսում եմ։ Իսկ ասես մեծացած հետաքրքիր ավելի շատ խորը փիլիսոփայական հարց։ Ինչով է օրինակ ըստ քեզ Հայաստանը լավ Միացյալ Նահանգներից ու ինչով է Միացյալ Նահանգները լավ Հայաստանից։ Գիտես, մի բան ասեմ, դու լավ գիտես, շատ ենք ճանապարհորդել, շատ ենք եղել տարբեր տեղերում, երկար ապրել եմ դուրսը, ոչ միայն Հայաստանում, բայց գացել եմ մի բան, որ անկախ թե որտեղ է քեզ լավ, որ ասում են հայերը որտեղ հաց են տեղ կաց, բան իհարկե դա կա, բայց երբ որ դու քո հողի վրա ես, դու քեզ ավելի ամուր ես զգում, ու ես նկատել եմ, որ Հայաստանում ծնված երեխաների աչքերը ուրիշ են, ինչքան ուզում ա լավ ապրեն, ինչքան ուզում ա բարեկեցիկ կյանքով ապրեն, ինտեգրված լինեն, իրենց չզգան օտար ուրիշ երկրներում, միևնույն է Հայաստանում ծնված երեխեքի աչքերը ուրիշ են։ Եվս մեկ մարդու ասացից կարելի է ենթադրել ու եզրակացնել, որ կապ չունի որտեղ ենք մենք ապրում, մեկը մեր ուրիշը, Հայաստանը ուրիշը, անկախ նրանից ժամանակա որ կարելի անվանել, չէ՞։ Այո, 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 վստահ է զգում, քեզ զգում ես պաշտպանված, քեզ զգում ես, կապ չունի ոնց է այնտեղ, դժվար է, չգիտեմ, ինչ որ բարդություններ կան, որոնք գուցե այստեղ չկան, սոցիալապես այստեղ ավելի թեթևական, թե այնտեղ կապ չունի, միևնույն է, դու այնտեղ ավելի ուժեղ ես, դու այնտեղ ամուր ես, այնտեղ քոնն է։ Բայց որ օրինակ դա ես վստահել եմ, գիտեմ, որ դու ամուսնացել եկա Միացյալ Նահանգներ, գալուց առաջ ամուսինդ ինչ ասում էր, Միկաս նավի վրա կապրենք, թե ինչ պայմանավորվա։ Չէ, պայմանավոր։ Նավիս դռները քո համար բաց արտահայտություն է եղել, օրինակ, այնպես այս նավը քեզ։ Չէ, չի եղել, ասեմ ավելին, իրա մոտ մտավախություն կար, որ ես կարողա ընդհանրապես նավը չընդունեմ, չընկալեմ եւ ուղակի կարող եմ ծովային հիվանդություն ունենալ, բայց բարեբախտաբար այդ ամենը չկար, ես իմ բնույթով շատ արկածախնդիր եմ, այսպես ասեմ, շատ սիրում եմ, շատ։ Ես սիրում եմ ճանապարհը։ Բայց ես բնակվելու վայրը չի, չէ՞, ես որ տուն չկա, մենակ նավն է, այս Գայ ջան, լավ էլ ինձ լավ բաներ ասա, որ ես իմանամ։ Ժողովուրդն էլ իմանալ։ Ես հարցնում ոնց որ չես եղել։ Ես եղել եմ, բայց դու մնացած ընկերները, ժողովուրդ ջան, դուք իհարկե չեք եղել, բայց ասեմ, որ ձեր քանակի մարդ մեր տանը միշտ եղել է լինում, այ եւ միշտ կլինի, մեր դռները հյուրընկալ բաց են միշտ բոլորի համար, մենք երկուսս էլ շատ սիրում ենք մեր բոլոր ընկերներին, մեր բոլոր հյուրերին։ Ես իհարկե ասեմ, ձեզ առանձին առանձին եմ ճանաչե, ամուսնուդ առանձին եմ ճանաչե, քեզ առանձին, ոնց համար շատ հաճելի է, որ դուք այսօր։ Եվ շատերի համար անակնկալ էր, որ դե նորմալ է, յուրաքանչյուր ամուսնություն անակնկալ է, որովհետև այդպես տարբեր որ ճանաչում էին, բայց մի բնակավարից մի տեսակ չէին կապում։ Գայ, Երևանում շատ պահանջված հաղորդավարն է, հաճելի է միշտ, վերջին տարիներին ամենայն դեպս եկել է ստեղ, թե չես կարող ու գործը կամ միգուցե ինչ որ միտք ունես ստեղ կապ ունենաս մեր բնակավարի հետ, թե ընդհանրապես չես ուզում դրա հետ կապ ունենաս, գիտես, յուրաքանչյուր պատասխանը ինձ հասկանալի կլինի, հա, որովհետև թե ուզում ես թե չես ուզում, ինձ ամեն ինչ հասկանալի, բայց ուղղակի մենք հիմա արի ֆիքսենք, որ խոսում ենք երևի ավելի շատ մեր հերոստատիտողների համար, որոնք ունենան այդ հարցերը։
յուրաքանչյուր քայլ, երբ արել եմ, պետք է ինչ-որ մի բան իմ մեջ հասունանար։ Ես հիմա եմ փուլում եմ, որ դեռ սպասում եմ։ Ես ինքս ուզում եմ հասկանալ, ես ինչ եմ ուզում, որովհետև այն ինչ-որ կար, այլևս ինձ համար բավարար չէ։ Այն ինչ-որ ես ուզում եմ, դեռ հասանելի չէ։ Բայց չես վախում, որ ժամանակ ախր երկար չի, է, մենք ունենք քիչ ժամանակ։ Հատկապես կանայք ավելի քիչ ժամանակ ունեն, այո, բայց նաև պետք է նշենք, որ այս երկիրը մի քիչ այդ ժամանակը երկարացնում է։ Եթե մեր երկրում ավելի թե տարիքային ցենզը, թե պահանջները այլ են, այստեղ դու կարող ես անգամ սովորել համասարանում, մինչև որ տարիքը ուզես։ 101 տարեկանում, եթե դու իվիճակի ես, կարող ես քայլել գնալ, կարող ես գնալ սովորել եւ մասնագիտություն ստանալ, ինչը մեզ մոտ հնարավոր չէ 35 տարեկանից հետո, եթե չեմ սխալվում, որովհետև այլևս երիտասարդ չես համարվում, չգիտես ինչու մեզ մոտ։ Չէ, Հայաստանում շատ քրիտիկական է այդ բանը, որ 35-ից հետո չգիտես ինչի կյանքը վերջանում։ Գայ, մի հատ մի բան ասա, այլ օրինակ կենցաղային հարցեր եմ ուզում տամ կապված նավակի հետ, էս լույսի մարդ, էս բաներ հասկացողությունը էստեղ կա Ամերիկայի միացյալ նահանգներում, որ ուղացեցեն, ասեմ, բարձեց բան լիֆտի բոզի նավակի վրա, չէ, էստեղ շատ այլ կերպ է ամեմա, բայց տանը տեսել եմ, էս մարդիկ եկել են, հատուկ դուկում են գազի մարդը, իսկ ժավելի սպիրտ է, դրանից չկա, չէ, ժավը դրանից չգիտեմ կա թե չէ, տենց հերույա մեզ մոտ մարդկանց մոտ տպավորությունը լինում է վատ մարդկանցից հետո, բայց արի ֆիքսենք, որ այստեղ եւս լավ մարդիկ ավելի շատ են, քան վատերը։ Իհարկե, շատ, անչա, բոլորը բարի, բոլորը միմյանց նկատմամբ շատ ուրախadir։ Երբ ասում են, իհարկե բոլորը ժպտում են, բայց ոչ մեկի հետաքրքիր չի, դա այդպես չի։ Բոլորին հետաքրքիր է, եթե դու մի քիչ վատ տեսքով նստած լինես, անպայման կգան կմոտենան, կհարցնեն օգնության կարիք կա թե չէ, կփորձեն օգնել, կմտածեն գուցե ջուրա պետք կամ ինչ-որ բան կբերեն, կհասցնեն։ Այսինքն կարելի ասել, որ շատ են, մտածի ջուրը բերեն մարդկանց։ Միանգամից հա, այդ ամենը կա ու այդ մարդկային ճիշտ հարաբերությունները կան, ինձ դա շատ է դուքանից։ Էսպես իհարկե նավի վրա գեղել է, որ հյուրընկալվել եմ, որ ճանապարհորդել եմ եւ այլն, եւ այլն, բայց որ ապրես չի եղել։ Մենք ունեցանք հնարավորություն, քանի որ ես էլ եմ շատ սիրում այս ամենը, եւ երբ նոր է եկել, ունեինք ժամանակ, որ ես ուզում եի նաեւ հանգստանալ, ադապտացվել, ինչ որ հասկանանք ինչ ենք անում, մենք մեկնեցիկ փոքրիկ այստեղ ձեր նավակով։ Մեր նավակով եւ 3 շաբաթ ապրեցինք օվկիանոսում, այսինքն այդ այդ մեկնելուց սա եղավ, այ սրան կարվեց։ Մոտ եղավ, ասեմ ինչու, որովհետեւ այնտեղ նավերը բացվում է ոչ թե այսպես են կանգնում, այլ օվկիանոսում, եւ այնտեղ կանգառները այլ կերպ են։ Եվ չի կարող կապիտանը եւ այնտեղ լինել եւ այստեղ, եւ ստիպված այդ գործը ես եյա։ Եվ ես այսպես ես այո, ես ռո վազելով գնում էի, գալիս էի, գցում էի, հանում էի, ինչ որ սան բան։ Կապիտանը ամուսինը տա։ Այո։ Գլխակով։ Նշանակ, այո։ Այդ տեսնում եք ինչ հետաքրքիր, որ մարդը ոչ միայն կյանքում, ընտանիքում է կապիտան, այլ նաև նավակի վրա։ Իսկական տղամարդը հայ պետք է նավի վրա լինի կապիտան։ Ես քո հետ պատրաստ եմ խոսել ժամերով, բայց ցավոք սրտի ունենք ֆորմատ, ունենք ժամանակահատված, որը դրամատրված է, ունեմ մեր հաղորդման վերջին հատվածը, որը կոչվում է մենջ չելենջ։ Էլի մի վտանգավոր բան։ Չէ, չէ, ոչ մի վտանգավոր բան, չէ, բացարձակ ոչ մի վտանգավոր բան չկա։ Չելենջը հետեւյալում է։ Ամուսինը դիմիջալուս ներքևն է, մենք չնկարահանեցինք նրան, որովհետև խիստ զբաղված է, մարդը սարկում է նավակը, ձեռքերը նավթոտ, յուղոտ, չէ՞։ Հա, նավակի կարբուրատորներ փոխում, որը ինձ համար շատ հետաքրքիր տարբերակ։ Փոքր նավակի փոքր կարբուրատորը։ Չէ, ինչի մասին է խոսքը։ Ես հիմա քիչնեմ ներքև։ Մենք ամուսնուդ հետ կպատրաստենք մարդա մի բաժակ սուրճ։ Ես կբերեմ 2 սուրճը քեզ, դու կում կանես, եթե դու կարողանաս ճիշտ ասես, որն է պատրաստել քո ամուսինը, ուրեմն կհամարեք, որ հաղթել ես դու։ Լավ։ Եթե սխալվես, բայց ինչ որ բանով տարբերվելու է, թե տընց։ Չէ, ինքը լինելու է, չեմ։ Խափելու եք։ Արի չաս։ Լիամանով պատրաստեք, լսենք վերեք ասել։ Չէ, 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 նորմալ մարդավարի պատրաստելու ենք բերենք, հա։ Իսկ ինչն է լինելու գրազի այն կողմը, հա, այսինքն պարտվողը ինչ է անելու։ Ինչ ասպասվում։ Ես այսօր մտածեցի, որ կարելի է այս ժամին, բավականին ուշ ժամը Երևանում, պարտվողը կզանգի, օրինակ, Գրիգոր Դանիելյանին, Գոքորին, ահա, եւ պարտքով փող կուզի։
Թող մենք լինենք առաջին մարտիկ, դերասաններ, որ ցանկենք ստեղից Հայաստան, ուզենք պատկող փող, բայց մտածենք դա ոնց ուզենք ու ունենց անենք, որ աշխատենք նա չմերժի մեզ։ Ահա, բայց ես գիտես ինչն եմ ես պահին մտածում, ոչ թե գոկոլի ռեակցիաները, այլ կնոջ։ Գիշերը ժամը 2-ին զանգարում է Գայանեն, արդեն գայուշնա բան ինչ է եղել, ֆոնդ ու միասա փող ուզում։ Գայ, դա իմ ամեն ինչ հեշտ չի, պետք է համակերպես գաղափարի։ Արի ես գնամ սուրճերը դնեմ կամ դու միջև ես մտածի գոկո, չէ, իմ կարող ես են պարտում։ Ես արդեն մտածել եմ։ Չէ, դու պետք է մտածես ինչ ես ասելու։ Կամ ես եմ ուզում, կամ դու, եթե դու պարտում ես, դու ես փող ուզում։ Այո, այո։ Հիշ, լավ, ես եմ պատրաստեմ, դու մի հատ ժողովրդի չափի, ես գնամ սուրճը, ամուսնուդ հետ պատրաստեմ։ Ասեմ, որ ավելի լավ ստացվեց, ոնց որ հրաժարվեց կոֆե դնելուց, երկուսն էլ ես եմ դնում, այսինքն էլ հաստատ մենք կգրվենք։ Արի ես քանի ժուկի ողնա օֆսարկի։ Նույն ջազվեյով, նույն սուրճը։ Քեզ։ Գայ ջան։ Ուրեմն նայ, երկու սուրճ, երկու առանձին ջազվեյով պատրաստել ենք երկու սուրճ։ Ես ասացա։ Մեկը պատրաստել է ամուսինս, մեկը պատրաստել եմ ես։ Ինչքան ժամանակ է իրար հետ կապվում։ Տարիուկես։ Ու շատ անիմաստ բան եմ ասել, տարիուկես վերջը։ Լուրջ։ Հա։ Հիմա եթե դու կտնես այս երկուսից, բայց այս պայի ես շփոթ եմ անկար, որովհետև ես այս աչու զախով եմ իշում։ Ահա։ Չէ, մի խառնի իրար, մի խառնի։ Չէ, դες, էսպես էս պահել։ Լավ, արի ես հերթով տամ քեզ։ Լավ։ Չէ, բայց ուզում եմ ասեմ, չոփեմ կարո՞ղ, ցանց հասկանամ, չէ, ցանց չեմ հասկանա։ Չէ, դες չես հասկանա, հավասար, հավասար։ Խնդրեմ։ Այդ մեկ, միաց այլ փոխի։ Ըստ մասա։ Սա է պատրաստի ամուսինը։ Ուրեմն գայ ջան, որ դու իմանաս, որ ես քեզ չեմ խափում, դու հետո ամուսնուդ կհարցնես։ Ամուսինը դու ոչ մի բան չի պատրաստել, ես ցտե ես էլ պատրաստել, որովհետև ես իրան ասեցի, արի իրար այդ սուրճ պատրաստենք, ասես դե դու դիր, կոնգերնա դու իր համար սուրճ դիր։ Հասկացա՞ր։ Դու ես քեզ քո տան պես։ Դրա համար ես, այո, ես համարում եմ, որ դու պարտվեցիր, որովհետև չգուշակեցիր։ Հիմա Երևանում մոտավորապես գիշերը ժամը 2-ն է։ Իսկ հայոք վախենա, բայց որ այս ժամը զանգեն։ Քիչ ցայմը մոտիկա է, բայց մենք հասկանանք։ Երկու երեխա մարդ են գնաց այն։ Գիտես, ես մարդ ու չակ քնա թափում։ Գոգ։ Պրիվետ Գոգ ջան, Գայուշնա Ասլամազյան։ Պրիվետ, ո՞վ դա, հոգնած չէիք։ Ой, ինչ լավ է, թե չէ ես էլ զանգում էի, մտածում էի կարող է քեզ արթնացնեմ, լավ չի լինի։ Լավ, լսի, ամեն ինչ լավ է, ճիշտն ասած քեզ մի խնդրանքով եմ զանգել։ Գոք, լսի, անցա որ հիմա ոնչը մոտս չի քաղաքում չի։ Ես մնացել եմ ստեղ մենակ, մամային Երևանում օպերացիա են արել։ Իրան շտապ գումարը հարկավոր, կարող ես ինձ օգնես։ Գիտես, ճիշտ ասած, ես գիտեմ, որ դու ինձ կօգնես, չէ՞, չես ասել, ոնց ես կգա կտա, ուղղակի գումարը մի քիչ մեծ է, գո։ Դրնեղում եմ ասեմ իհարկե, բայց անջան կարող է վերադարձնի, բայց այդ պահին չգիտեմ ոնց կնելի, ոնց է քեզ արմար։ Տենց 20,000 կկարողանաս տաս, տենց 3 օրով։
գոգ կներես, էլի ցավը տանեմ, կներես, որ քեզ սենց վիճակի մեջ եմ դրել։ Հա, դե դրամով էլ ինչ-որ չգիտեմ քանի միլիոնա ստացվում։ Դե ես դրա համար զանգեցի, որ դու ժամանակ ունենաս, էլի միջև վաղը։ Միջև վաղը ես։ Միջև առավոտ, առավոտը 8-ին պտի տանեն, արդեն վճարեն։ Այջան, դե բանը։ Ես պետքա մտացել էլի։ Դե էլի ումից կարող ես, եթե ես, եթե դու չես կարող, դես կարողա, ես չգիտեմ, մենչ է հիմա կարողա տեյա, իրան չեմ զանգե, եթե տեղա մի հատ կարողա իրան էլ ասեիր։ Չի, ես կարող եմ իրան էլ զանգեմ, բայց եթե դժվար չի դու հետը խոսայիր, նեղվում եմ էլի, սենց թեմա է։ Մեջ է բանը ամերիկայի մալապշետը, կարստեղ զանգես իրան։ Հաստեղ, հա, կարելի է իրան էլ ասել, որ փոխանցենք, բայց դու պրոստը որ մոտիկ էիր, տենց մտածեցի։ Զանգի մամային, ասի ոնց եք դեռ կար։ Ես չի, ես քիրա առավոտը 8-ին ինքը արի դենց անեք դոբերի ինչ որ ինձ կերպեք փողոտա, բայց ես մնացած արդեն ես ինձ բան։ Ես արդեն այդ կոնկորը չեմ։ Ինձ միջալոց այդ փողը պետք էր, որտեղ վերջերս ես նրանից ուզեցի ընդամենը 1000 դոլար, չտվեց։ Երևի, որովհետև ես քեզ ասեմ, որտեղ բոլորս մեր մայրերի նկատմամբ ավելի ուշադիր ենք։ Ես քո հետ դեռ ավարտել եմ։ Ես երկար մտածում եմ ինչ կարելի է ասել, որ ես շատ չնեղվում եմ, որ ես կարող եմ ուզում, ես հասկացա, որ մայրիկիս համար ես պատրաստ եմ ամեն ինչ անել ու կարծում եմ, որ մեզնից յուրաքանչյուրս, քանի որ բոլոր հայերս ենք այդպես դասիրակված, հիշում եք Երևան ծրագրի ժամանակ կար լացկանյաների կտոր։ Մենք հիմա իրականացրեցինք այդ դրա վառ օրինակը։ Ապրես Գայջան, ապրես։ Կներես, ցովը տոնց։ Ես քեզ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ մեզ թողեցիր մտնել քո փոքրիկ լավային կենցը։ Արեցի այն ինչ որ պահանջվում էր ծրագրի ֆորմատից։ Մեր հեռուստատեսներին ասեմ, որ մենք կհանդիպենք նրանց հետ մեկ շաբաթ հետո, չեմ ասի ով է լինելու հյուրը, որ ընդ չգիտեմ։ Բայց ամենայն դեպս ասեմ, որ դեռ Ամերիկայի հայ հայտիները մի մարդիկով կերակրում են ստեղ, մի փոքր սրտերը դողընկած, ամենայն դեպս կսպասեն իմ հերաշտուն գալու, որովհետև ինչ որ բավական հաճելի է։ Ես քեզ ասեմ, իմ ոչ բոլոր չելենջների պայմաններն այսպեսի բան։ Սապարի է, սապարականի բարի է, ես համար բարի է, գոքորի համար ոչ, որովհետև բացին այս, որ մեկ նկարեցիք ծրագի, գոքորը կործվեց, ես դար 20,000, ինչ տորդա։ Հոտոր դու կվերցնես։ Այո, ես կվերցնես։ Շատ շնորհակալություն, մենք կհանդիպենք մեր շաբաթ։